Արմթայմսկի հետ կոմը գրում է. Դուբայում հորդար անձրևները հեղեղել են ճանապարհները։ Ապրիլի 15-ի երեկոյից սկսված անձրևները չեն դադարում։ Տեղի իշխանությունները հայտնել են, որ չեղարկվել է 17 չվերթ, որոնցից շատերը հետաձգվել են, իսկ որոշները կիրականացվեն այլ օդանավակայաններից։ Առավոտյան մետրոյով Օմպասիվ կայարանը ևս հեղեղվել է։ Նման իրավիճակ է նկատվում մյուս քաղաքներում ևս։ Շարժայում տեղումների պատճառով առկա է վատ տեսանելիություն։ Արտակարգ իրավիճակի պատճառով ԱՄԵ-ի ֆուտբոլային ասոցիացիան հետաձգել է ապրիլի 16-ին նախատեսված բոլոր հանդիպումները։ Արտակարգ իրավիճակի պատճառով ԱՄԵ-ի ֆուտբոլային ասոցիացիան հետաձգել է ապրիլի 16-ին նախատեսված բոլոր հանդիպումները։